Սիրելի հերոստատիտողներ, եթերում է Xpress ծրագիրը։ Հարգելի հերոստատիտողներ, մենք մեր խորին շնորհակալություն ենք հայտնում ձեր ջերմ նամակների համար և կուզեի նշել, որ շուտով մենք հատուկ կանրադառնանք ձեր նամակներին, այնպես որ գրեք մեզ։ Ամեն մի ժողովուրդ ունի իր ազգը բնորոշող և այլ ազգերից իրեն տարբերող ժողովրդական մշակույթ և արվեստ։ Մեր խոսքը այժմ վերաբերվում է հայկական ժողովրդական երգին, որը դարերի խորքից մեզ է հասել հղկված և մշակված մեծ վարպետների շնորհիվ։ Այս առումով մենք պարտավոր ենք հիշել Սայոտնովային, Ջիվանուն և մեծ երգահան Կոմիտասին և իհարկե շատ ու շատ ուրիշ արվեստագետների, որոնք իրենց անգնահատելի թանկ ավանդ են թողել այսօրվա սերունդին։ Եվ այսօր մեզ մնում է անչափ զգույշ ու ուշադիր վերաբերվել մեր ազգի ժողովրդական երգերին, որպեսզի չաղավաղվի երգի թե մեղեդին և թե խոսքը։ Ճիշտ դրանում է կայանում ժողովրդական երգչի թե շնորհքը, թե վարպետությունը։ Եվ այսպես մենք ձեզ ենք ներկայացնում հայկական ժողովրդական երգի գանձարանի ադամանդ երգչուհի Օֆելիա Համբարձումյան, ծնվել է Հայաստանում, երգել է մանկությունից, հանդիսանում է հայ ժողովրդական արվեստի ականավոր գործիչ, բազմաթիվ համերգներ է տվել աշխարհի տարբեր երկրներում, ապրում և ստեղծագործում է Երևան քաղաքում, ամուսնացած է, ունի երկու երեխա։ Հարգելի բարեկամներ, ինձ թվում է չկա մի այդպիսի հայ, թե հայրենիքում, թե Սփյուռքում, որ չի սիրում կամ չի լսում մեր հայկական ժողովրդական երգերը։ Եվ կարծում եմ սխալված չեմ լինի, որ ասեմ, չկա մի այդպիսի հայ, որը չի ճանաչում սիրված երգչուհի Օֆելիա Համբարձումյանին։ Եվ դա էր պատճառը, որ այսօրվա մեր կարծիք ծրագրում մենք հատուկ կարծիքներ չենք նկարահանել, քանի որ բոլորս էլ սիրում և լսում ենք մեր սիրելի երգչուհի Օֆելիա Համբարձումյանին։ Բարև ձեզ տիկին Օֆելիա, մենք ողջունում ենք ձեզ մեր Xpress ծրագրում և ուրախ ենք այսօր ձեզ հետ զրուցելու և հույսով եմ, որ մեծ հաճույքով մեր հերոստատիտողն էլ կհետևի մեր զրույցին և նորանոր նորություններ կիմանա ձեր ստեղծագործական կյանքից։ Այո։ Եվ ինչպես միշտ կուզեի սկսել մեր տրադիցիոն հարցից, ինչպես սկսվեց ձեր համար երաժշտությունը, ձեր երգի ակունքները, եթե կարելի է այսպես ասել։ Երգի ակունքները շատ խորն են, մեր ամբողջ մայրական ցեղը երգիչ երգչուհիներ են, ես գտնում եմ, որ դա գեներով անցնում է սերունդներից սերունդ, սերունդից սերունդ, այդ տեսեք, իմ աղջիկը Տաթևիկ Հովանեսյանը, ճազային երգչուհին, ժողովրդական երգերի կատարումը, սիրված երգչուհին, այո, այսպես ընտանիքը երաժշտական ընտանիք, որտեղ ամուսինս
քյամանչիստ Նորայր Հովանեսյանը, ժողովրդական գործիքների անսամբլի մենակատար, կոնցերտմայստեր, այո, տղաս ջութակահար, ռադիոհերոստատեսության նվագախմբի կոնցերտմայստեր դարձյալ, նո աղջկաս մասին արդեն ասեցի, կուզենայի կրկնել, որովհետև ամենալավն է մեր ընտանիքում, եւ ես, ընտանիքի երաժշտական, այդպես մեր ամբողջ կյանքը նվիրեցինք երաժշտությանը. Ես հատկապես նվիրվեցի ժողովրդական երգերի պրոպագանդմանը, որովհետև ես շատ սիրում էի դա, ես ամեն տեսակ երաժշտություն սիրում եմ, ջազն էլ, էստրադայինն էլ, սիմֆոնիկն էլ, եթե լավն է, բայց ժողովրդական երգի ակունքները շատ խորն են, իմ մայրս էլ երգում էր, ձայն ուներ, մանուկ փոքր հասակից ես անընդհատ լսել եմ նրանից երգեր, և ժողովրդական երգեր, որը իմ հոգում բուն է դրել։ Եվ այդպես պատկերացրեք, երբ ընտանիքում հնչում է երաժշտությունը, եթե երեխան էլ ծնվել է և գեներով անցել են նրան, սիրում են, և այդպես ամեն մեկս մի ուղղությամբ զարգացանք և գնացինք, և այսօրվա օրով ես մինչև այսօր երգում եմ, սիրահարված իմ գործին, անշահախնդիր, ինչպես ասեմ, դա երևի ամենակարևոր բանն է, որ դուք սիրահարված եք ձեր գործին։ Սիրահարված եմ, այո։ Երևի դա էլ ամենակարևոր դրույթն է, որ միշտ հաջողության մեջ եք, ու այսօրվա օրով դուք մեր հայկական ժողովրդական երգի լեգենդն եք, քանի որ եթե մենք ասենք հայկական ժողովրդական երգ, մենք առաջին հերթին նկատի ունենք Օֆելիա Համբարձումյան, ձեր կողքին երևի Ռուբեն Մաթեոսյան, Հովհաննես Բադալյան, այսինքն դուք այն մարդկանցից եք, ովքեր այսօրվա օրով ամենալավ կատարողներից մեկն եք մեր հայկական ժողովրդական երգի, ու գիտեք ինչն է շատ գովելի, որ ամեն մի երգը, որքան ես հիշում եմ իմ հիշած այո հեռուստատեսային հաղորդումներից, ամեն մի նոր երգ դուք ենպես եք կատարել, ինչպես դա արդեն վաղուցվա երգ է, այսինքն երգի թարմությունը չկա, այսինքն դա իսկապես ոնց որ ժողովրդական հին մի երգ լինի, ես հասկանում եմ ձեզ, մի անգամից էփվում է ձեր մեջ այդ երգը, որպես ձերն եք մեկնաբանում, այո, ես հասկանում եմ ձեզ, ժողովրդական երգը, նախ երգը երգելիս, մինչև կերգեմ, երբ ես լսում եմ, պետք է անպայման սիրեմ այդ երգը, անպայման, և հետո այդ երգի խոսքերի տակ ես գեղեցիկ գունավոր պատկերներ եմ տեսնում, ինձ էլի են այդ հարցը էլի են տվել, և ինքս էլ աշխատել եմ, ուզել եմ, որ իմանան, թե ինչպես եմ ես պատկերացնում, դրա համար երբ երգը սիրում եմ և հոգուս հարազատ է, սեփականացնում եմ, և աշխատում եմ այնպես կատարել, որ կարողանամ հասցնել ունկնդրին, մտնել նրա սիրտը, նրա հոգու մեջ, ինձ թվում է դա արվեստագետի համար սա արդեն ինքնագովաց չէ, պարզապես ուզում եմ ասել, ինչքան եմ զգում, այո, և աշխատում եմ այնպես կատարել, երգեր կան, որ եթե նույնիսկ ես սիրել եմ, մի փոքր ժամանակից շուտ են դուրս գալիս, հայկական ժողովրդական երգի մասին չէ խոսքս, և ոչ էլ Շերամի ու Սայատնովայի, դրանք բոլորը դասական են, և ունեն իրենց տարբեր մոտեցումները, ունեմ նրանց նկատմամբ, ես ավելի շատ կասեի, այդպիսի մոտեցումը վերաբերում է ժամանակակից կոմպոզիտորների, ստեղծագործողների, լավ ու վատը կա, բայց դե ես երբեք չեմ աշխատում միջագերքին անդրադառնալ, որտեվ միջագերքի թևերը կարճ են, կա երգ, սկզբից դուր է գալիս, երգում եմ, բայց մեկ երկու տարուց հետո կարծես էլի նորից անդրադառնում ես, վերադառնում ես ժողովրդական երգին, Շերամի Սայատնովային, իհարկե լավ ու վատ երգեր կան, տարբեր են, ինչպես մարդիկ են տարբեր, մի ծնողից նույնիսկ ծնվում է, ենթադրենք մի քանի երեխա, տարբեր են, տարբեր բնավորության, տարբեր հասկացողության, երգն էլ այդպիսին է, պետք է խորը զգալ, խորը տեսնել և կարողանալ հասցնել ունկնդրին։
Տիկին Օֆելիա, ես կուզեի դուք պատմեք մեզ, թե որ կոմպոզիտորի, որ ստեղծագործողի հետ է ամենա հետաքրքիրը եղել աշխատելը, այդ տարիների ընթացքում տարբեր կոմպոզիտորների, տարբեր երաժիշտների հետ եք աշխատել։ Այո, շատ։ Չնեղացնելով մյուսներին, ինձ թվում է կա մարդիկ կան ստեղծագործողներ, որոնց հետ ավելի հետաքրքիր է աշխատելը։ Սիրելի Արմեն, ես աշխատել եմ շատ կոմպոզիտորների հետ, Կարո Զաքարյան, Արամ Վերանգուլյան, Էդվարդ Միզոյան, Հախինյան, Հեքիմյան, Խաչատուր Ավետիսյան, այսպես կարելի է շարունակել։ Սա ժամանակակից կոմպոզիտորները, նույնիսկ Արնո Բաբաջանյանի երկերից մի շարք երկեր ուզեցել եմ անդրադառնամ և ֆիլմում առաջարկվել է երկեր կատարել, իսկ գուսանական երկերի կատարման համար, պետք է ասեմ ժամանակ 20-րդ դարի մեր գուսաների, գուսանի Հավասի, Շահեն, Աշոտի երկերը եղել է այս կարգով, որը ինձ թվում է լսողին շատ հետաքրքիր կլինի։ Երկը երբ ստեղծագործում էին, ու ես ինձ հպարտ էի զգում, առաջին անգամ գալիս էին ինձ մոտ և ասում էին, քեզ համար երկ են գրել։ Ես մտածում էի, եթե ինձ համար է գրել, մեր գուսանները, այդ երեքն են տաղանդավոր գուսաններին և յուրովի կատարման ոչ ունեին, ոչ մեկը մյուսին նման չէր։ Շատ ամենաշատը երգել եմ գուսան Աշոտի երգերը, որը կարող եմ առանց չափազանցության ասել այսօրվա Սայատնովան էր։ Նրա ժամանակակից, այո, նրա այն սարերը ձյուն է հագել, ուր է, գուսանն են է,
մի խոսքով հիմա ես մի տասնյակ արտակարգ երգեր եւ ես շատ սիրել եմ նրա երգերը գալիս էր ինձ մոտ եւ ասում էր որ քեզ համար երգ եմ գիրալ Ղարաբաղցու իր այդ խաղցեր բարբարով օփիկ Օֆելիա երգեր ասում օփիկ քեզ համար մին երգ եմ գիրալ մին եք ստեղ նստում էինք եւ ուրեմն երգում էր մենք ունեինք հնարավորություն ձայնագրում էինք նոտայագրվում էր գործիքավորում էր իհարկե երգը այդ Քանել հեշտ չի հասնում ունկնդրողին։ Մի երկը մինչև, երկը ծնվում է ստեղծագործողի կողմից, բայց մինչև գործիքավորվում է եւ հասնում է ունկնդրողին, լսողին, դա ժամանակ է պետք, ժամանակ է անցնում, միգուցե տարի կամ մի քանի ամիս, այդքան հեշտ չէ։ Եվ ուրեմն այն երգը, որը օրնակ Գուսանաշոտի երգերի ամենաառաջին կատարողն եմ ես, որը այն ինչ որ ինձ համար է գրվել, այն Սարերը ձյուն է հագել երգը։ Նրա առաջին ստեղծագործությունն էր, որը ես եմ կատարել։ Եվ այդպես շարունակ, եւ Հավասին, եւ Շահենը, Շահենը իր Սասնածուր երգով, Հավասին իրեն Յարը մարդու յարակուտա, այս կարգի երգերով, որ շատ սիրել եմ։ Իսկ Սայատնովայի եւ Շերամի երգերը, ես արդեն պիտի ասեմ, որ լսելով ինձնից առաջ իմ կոլեգաներին, որը այդպես, որը ունենք գրականություն, որը որ երգը որ սիրել եմ, որը հոգուս մոտ է եղել, Շերամի ու Սայատնովայի, պիտի ասեմ, որ Սայատնովայի համարյա 90% երգերը ես երգում եմ եւ ձայնագրած ունեմ։ Որ երկ ինձ դուր է եկել, նայել ես հանձնել եմ ժապավենին։ Պաստորան, եթե կերպարավոր ասենք, դուք կենթանի հայ երկի ինցիկլոպեդիա եք։ Շատ շնորհակալ եմ։ Դե ինչ, Տիկին Օֆելիա, ես մեր Xpress-ի անունից կուզեի մաղթել ձեզ քաջ առողջություն եւ որպես վերջի հարց, ինչ ապագա ծրագրեր ունեք, ինչ եք մտադիր անելու, Աստված ձեզ առողջություն տա, որ ավելի լավ երգեր մեր ունկնդրին հասցնեք։ Գիտեք, մի փոքր վիճակ համերգի առումով, համերգային շրջակայության եւ այլը, ժամանակը այնպիսին է, որ մենք ինքներս ենք երբեմն նախաձեռնում, բայց ամեն մի ստեղծագործողի պարտքն է, որ ամեն ինչ չկապի ժամանակի հետ, պետք է աշխատել։ Մենք բոլորս նույն այսպես մտածմունքի մեջ ենք, որ ինչքան էլ ուզում է հնարավորությունները, մեր մեծամեծ կոմպոզիտորները շատ ավելի վատ վիճակում են եղել, բայց մեծ գոհարներ են տվել, այդպես պետք չի մտածել։ Ես աշխատում եմ նորից սովորել նոր երգեր եւ ի ուրախությունից ես բախտավորներից եմ, որ ձայնս մինչեւ այսօր պաշտպանված է, ես մինչեւ այսօր երգեր կան, որ այն առաջվա մի 10 տարվա առաջվա երգած երգը չեմ էլ հավանում, ասում եմ այսօր ես պիտի ավելի լավ երգեմ, այո։ Հա, եւ ուրեմն աշխատում եմ ինչքան հնարավոր է նոր ստեղծագործություններ, նոր երգեր, հնի կողքին լինի նաեւ նորը։ Այս նոր գառնա ծաղիկն է Chill us all.
Լյուդմիլա Չուրսինային անկասկած հիշում են մեր հայրենակիցները նախկին սովետական միությունից։ Նա ռուսական մեծ կինոյի չմարող աստղ է և վայելում է ժողովրդի սերը, քանի որ իրոք տաղանդավոր և հմայիչ կինոդերասանուհի է։ Նրա խաղացած ամեն մի դեր նշանակալիցը և հիշվող։ Թվենք Չուրսինայի խաղացած կինոնկարներից մի քանիսը միայն, որպիսի հետադարձ հայացքով վերհիշենք դերասանուհու արվեստը։ Այդ ֆիլմերն են «Արագիլ», Դոնի պատմություն, Օլեսիա, Վերինեյա, երկու տոմս ցերեկային սյանսի համար, Ուգրյում գետը և ուրիշ շատ ու շատ ֆիլմեր։ Այսօր նա շատ է տխրում և ափսոսում է, որ չունեցավ իր սեփական երեխաներին, չնայած ֆիլմերում նա ունեցել է մոտ 13 երեխա տարբեր տարիքների։ Բարեկամներ, մոտեցավ իր ավարտին այսօրվա մեր ծրագիրը և մեզ մնում է միայն ձեզ մաղթել բարի գիշեր։